Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից հայտնում են, որ հունիսի 2-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 10009 դեպք։ Վերջին մեկ օրում հաստատված դեպքերի թիվը 517 է, առողջացել է ևս 16 պացիենտ, ընդհանուր 3427։ Փաստացի բուժում է ստանում 6368 մարդ, ընդհանուր կատարվել է 59917 թեստավորում։ Կորոնավիրուսից գրանցվել է մահվան 19 դեպք։ Մահվան դեպքերի վերաբերյալ հայտնում են, որ պացիենտներից ամենամեծը եղել է 86 տարեկան, ամենափոքրը 50, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 158-ի։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 56 է։ 101 տարեկան Սիմոնյան Նազանին մայիսի 16-ին Նորքի տուն ինտերնատից կորոնավիրուսի նախնական ախտորոշմամբ տեղափոխվել էր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Հետազոտությունների արդյունքում ախտորոշվեց կորոնավիրուսային հիվանդություն երկկողմանի թոքաբորբով։ Վիճակը գնահատվեց ծանր, հաշվի առնելով նաև տարիքը։ Մեկ շաբաթից ավել նա գտնվել է վերակենդանացման բաժանմունքում, ստացել է համարժեք դեղորայքային բուժում։ Վիճակի որոշակի կայունացումից հետո տեղափոխվել է ինտենսիվ թերապիայի բլոկ, բուժումը շարունակելու։ Բուժման ավարտին թեստի կրկնակի բացասական պատասխանից հետո Նազանի Սիմոնյանը լիարժեք բուժված դուրս է գրվել։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության փոխանցմամբ նոր կորոնավիրուսի վարակը հաստատվել է ևս 3 քաղաքացու մոտ։ Նշվում է, որ նրանք ժամանել են Ռուսաստանի Դաշնությունից և գտնվում էին մեկուսացման համար նախատեսված վայրերում։ Այս պահի դրությամբ Արցախում կա կորոնավիրուսի 46 հաստատված դեպք, որից 26-ն առողջացել է։ Մեկուսացման մեջ է գտնվում 100 քաղաքացի, թեստավորվել է 926-ը։ Գեղարքունիքի մարզի ծննդոգնություն իրականացնող բուժհաշտատություններում 2020 թվականի մայիսին գրանցվել է 87 ծնունդ, 47 տղա և 40 աղջիկ։ 37 երեխա ծնվել է Մարտունու ծննդատանը, 20-ը Սևանի, 12-ը Գավառի բժշկական կենտրոններում, 12-ը Վարդինիսի հիվանդանոցում և 6-ը Ճամբարակի առողջության կենտրոնում։ Նախորդ տարվա մայիսի համեմատ այս տարի մարզի բուժհաշտատություններում ծնունդների թիվը նվազել է 10-ով։ Ընդ որում նախորդ տարվա մայիսին աղջիկ երեխաների թիվը տղաներին գերազանցել է 3-ով։ Մնացեք տանը, միասին կանխենք համաճարակի տարածումը։